Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման աղջիկ տղա սենց իրավիճակներ, մի խոսքով գնացինք առաջ. Մի խելացի մարդ ասել է, այնքան էլ դժվար չի հանդիպել քո երազանքների կնոջը, բայց շատ ավելի դժվար է թաքցնել նրան քո կնոջից. Ասում է, մի աղջիկը ասեցի, շատ գեղանի տեսք ունես, ֆռած ասես, գեղացին դու ես. Ասում է, դա ինչից է, որ տղամարդը տղամարդուն հաճույքով պատմում է, թե ամորտիզատորը ոչ ճիշտ սարքի, բայց կինը կնոջը ռեցեպտ տալուց խմոր է դնի, միշտ մի բան պակաս ասում։ Այս ընկեր անգերուհուն ասում է, գիտես, ուղեղդ նման է մեքենայիս, ասում է, բայց դու մեքենա չունես, ասում է, դե հետ եմ ասում էլի։ Ասում է, սիրելի աղջիկներ, երբեք մի հրաժարվեք թանկարժեք նվերներից, սերը կանցնի կգնա, բայց լոմբարդը միշտ կա ու կա։ Մի խելացի մարդ էլ ասել է, հիմիկվա սերը սկսում է գոստյով ու վերջանում է չորնյով։ Մեկը մետ աղջիկա կպցնում, ոպշում, բտե էթան հյուրանոց էսյանը եմ, այս ճամպին էթում մը չոլի մեջ կայնում է ձմերը ալլում էլի, ասմ է դավ է իչի մաշնից, այս իչնում է մաշնից, ասմ է դավ է դմետ ձմեմարդ սարքի, հաբաց Այս իբովշում խիղջ ու կարա կրլում այդ մինի յուտքով բարձր կաբլուկներով մի կերպես ձնեմ արդը սարքում պրծնում ասմը դե դա վայ նստի մաշնեն։ Նստում եմ աշնեն, պոգվում են հյուրանոց, ոպշում, թանկարժեք շամպայնով, իկրայով, ոպշում ամեն ինչով, ռոմանտիկ մոմերով, ամեն ինչով, ադուշի, ոպշում, ուտում խմում են գիշերն էլ իրանց ձևերով, բան, առավոտ արթնանում են, ոպշում, պտի արթեն էթան տներով, Սաղջիկը ֆռռում ասում է, լսի ասում է, կյանքս ամեն ինչ շատ լավ էր, ամեն ինչ ասում է, արտակարգ էր, ուղղակի մի բան չեմ հասկանում ասում է, ինձ մաշնեց իջացրիր այդ ձնեմարդը սարքել տվեցիր, ասում է, կյանքս, էս սաղ, էս շամպայնով, մոմերով, ռոմանտիկայով, սաղ, մի օր կմոռացքի կգնա, բայց այդ ձնեմարդ սարքելը, սաղ կյանքդ հիշելու ես. Ասմը հարցում են արել 500 կանանց հարցրել են, ում համբույրն է ավելի հաճելի, ամուսնու թե սիրածի։ 300-ը պատասխանել են, որ ամուսնուն է հաճելի, 200-ը պատասխանել են սիրածինը։ Արա ոչ մեկ չասես չգիտեմ։ Մեկը ոպշում սս կուրաժի տրլելով մտնում է բարդ, տենում է մտ սիրուն աղջիկը ստոյկի մոտ նստաց, մոտիկ անում է ոպշում իրանից դավոլի նստում է ստոյկի մոտ, նայում է ձերի ժամին, երգար սս մտացում է, մեկել ես աղջիկը ֆռում ասում է, հա, երևի ընկերուհիդ ուշանում է, հա, մեկը ֆռում ասում է, չէ, էս ժամը ցույց ասում է, սաղ ինֆորմացիաները ցույց է տալի, օրինակ կարամ հիմա տոշնի ասեմ, քո հակը ներքնազգես չկա, ես աղջիկը խնդալով ասում է, չէ, ժամը ցույցը չի աշխատում, մեկը ֆռում էր կոտ կտկցնում այս ժամը ցույցին ասում է, արա վայ քո արա, մի կես ժամ առաջ անգել ժամս. Ես ընկերուհուն ասում է, աննա, կարաս քիչ խռացնես, ասում է, խիգև, չես կարում քնես, ասում է, չէ, ուղղակի սաղ կաֆեն մեզ է նայում. Տղա աղջիկը SMS-ով գրվում են, ըստեղ են աղջիկն ասում ասում է, բոյդ ինչքան է, ասում է, 145, ասում է, լավ էլ պուճուրիկ ես, բայց քաշդ ինչքան է, ասում է, էդ ավելի քիչ է, 120. Մատ տղա մատ աղջիկը ոպշում կոմպլիմենտ անում, ասում է, դու շատ սիրուն ես կյանք, ես աղջիկը ֆռում ասում է, դու նաղդ այլ նպատակներ ունես, ասում է, ամեն շատ խելացի ես. Ասում է, ամեն տղամարդ ունի երկրորդ կես, էդ փաստա, բայց հիմնականում են առաջի կեսն է մեզ պետք գալի, որովհետև են երկրորդ կեսը կամ քնած է, կամ է գլուխը ցավում է։ Եվ վերջում մի կարևոր փաստ, ասում է, քաղաքացի Սարգիս Սմբատյանը ալկոհոլի ազդեցության տակ իր մուրազը թողել է քաղաքացի Սիրանուշ Վարդանյանի փորը։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։